մեր այս տեղական Զելենսկուն։ Վատ գործիք եմ, օգտագործում եք։ Ոտքերը լվանալ, ջուրը խմել։ Այդ ֆեյքերի ֆաբրիկաները։ Շրջի կրկեսի ուրախ ավտոբուսում։ Զելենսկին իրա կաշվի, Նիկոլ Փաշինյանը իրա կաշվի։ Հիբրիդային, հիբրիդային, հիբրիդային։ Իշտայիտ քացախ։ Երևանում այս անասնագողության արդյունքում ով է Իրանը ղեկավարելու։ Իրենց մայկաներն են ճղում, մազերն են պոկում։ Ողջույն հպարտ եւ ոչ այնքան հպարտ քաղաքացիներին։ Ողջույն 3 միլիոն վարչապետներին, բացի մի հոգավորից։ Արեգնազ, ինչից սկսենք։ Շնորհավորանքներից սկսենք, Դերենիկ, չմոռանաս շնորհավորել։ Իդեմս քեզ, Արեգնազ, ինձ, այո, մեր կանանց։ Կանանց գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին շնորհավորում ենք, շնորհավորում եմ միամսյակի կապակցությամբ, մեր մոտ ամբողջ աշխարհում մի օր է, չէ՞, մեր մոտ միամսյակ։ Դե մենք պիտի տարբերվենք անպայման։ Աստված տա, սենց շարունակենք, սենց լավ բաներով տարբերվենք, էլի կանանց հարգելու, գնահատելու, մի խոսքով, այսինքն նույնիսկ ես ուզում եմ ասել, որ ինչքան էլ մեզ քննադատեն, որ մեր հասարակությունը կանանց նկատմամբ մի քիչ բան վերաբերմունք ունի, այսպես ասեմ, ոչ ստանդարտ, բայց մի բան նշեմ, որ մենք հայերս էլի առաջինն ենք կանանց ընտրելու իրավունք տվել։ Այո, աշխարհում առաջիններից մենք ենք, մեկը մենք էինք, որ կանանց տվեցինք ընտրելու իրավունք։ Ավելին ասեմ, առաջի հայ դիվանագետը, աշխարհում առաջի կին դիվանագետը, եթե չեմ սխալվում, եղել է կին։ Չէ, այո, շատ հետաքրքիր տեղեկություն էր։ Այնպես որ այն կնամեծարության մասին, որ մենք խոսում ենք, դա նաև պրակտիկայում արտահայտվում է եւ ես ցանկանում եմ, որ դա շարունակի արտահայտվել։ Ի դեպ, Դերենիկ, ասեմ, որ կանայք, հա, այդ նվերները, ուշադրությունը եւ այլն շատ լավ է, բայց իրականում մանավանդ այս մեր հայաստանյան իրականության մեջ հայ կանայք իրենց տղամարդկանցից առաջին հերթին ակնկալում են իրոք իրական եւ երաշխավորված խաղաղություն եւ անվտանգության ապահովում, իսկ դրա համար պետք է, որ սրանք իշխանության չլինեն, այնպես որ, սիրելի տղամարդիկ, դուք շատ լավ հնարավորություն ունեք հունիսի 7-ին գնաք ընտրատեղամաս եւ ձեր կանանց համար մի լավ մեծ նվեր անել։ Իհարկե, միամսյակը արդեն անցած կլինի, բայց նվերների համար երբեք ուշ չէ, գնացեք ընտրատեղամաս եւ դեմ քվեարկեք այս իշխանություններին, այդպեսով դուք ձեր կանանց համար շատ մեծ նվեր արած կլինեք, որովհետեւ ի դեպ ասեմ, սոցիոլոգիական հարցումներն էլ, նաեւ մեր շփումներն էլ, փաստերն էլ ցույց են տալիս, որ իշխանափոխության հիմնական պատվիրատուն եւ շարժիչ ուժը հենց կանայք են։ Հա, որովհետեւ կանայք ռեալ գետնի վրա շփվում են իրականության հետ, իսկ տղամարդիկ կարող են իրենց թույլ տալ մի քիչ ապրել ռոմանտիկ, ավելի գետնին չկպած իդեաներով։ Դերենիկ, դա գալիս է նաև նրանից, որ կանանց մոտ այդ օջախի պահպանությունը շատ սուր է դրված։ Իմիջիայլոց ընտրություններից խոսեցինք, երեկ ականատես եղանք, թե ինչպես Եվրոպական խորհրդարանում մեր այս տեղական Զելենսկուն ծափահարում էին հոտնկայս, եւ դա նաև ավանսով ծափահարում էին հետագա ընտրակեղծիքների համար, որովհետեւ ինչպես Զելենսկին, ինչպես Սաակաշվիլին, ինչպես Զուրաբիշվիլին, մի խոսքով այդ գործիք դարձած գործիչները, հա, նույն կերպ այսպես ծափահարում էին Շարիկովի նման, այդ ֆիլմը լավ հիշում ես, Շան սիրտը, Շարիկովի նման այսպես ծափահարում էին, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը այդ մյուս գործիչների նման համաձայնել է, որ Հայաստանը պետք է դարձնի աշխարհաքաղաքական այդ բախումների մանրադրամ։ Միջայլոց այդ Շարիկովի համեմատությունը Անդրանիկ Թևանյանը շատ լավ էր արել։ Այո։ Մայր Հայաստան կուսակցության նախագահը իր Facebook-յան էջում, այո, լավ տեսանյութ էր։ Տեսանյութը հիմա կդիտենք, բայց այդ Զելենսկի, Մելենսկի, Սաակաշվիլի մի կողմ, ամենաճիշտ համեմատությունը Շարիկովի հետ է, էլի։ Այո։ Հիմա կոպիտ ասած Նիկոլ Փաշինյանը դարձել է եվրոպացիների արևմտյան որոշակի շրջանակների Շարիկովը, որին խաղացնում են, ցույց են տալիս որպես էքզեմպլյար, հա, որը կարող է իր պետության շահերը, իր ազգի շահերը մի կողմ դրած, առաջնորդվել այնպիսի շահերով, որոնք իբր իրեն պետք է նպաստեն իշխանության մնալու։ Եվ դրա համար ինքը պատրաստ է զոհել Արցախը, պատրաստ է զոհել Հայաստանի ինքնիշխանությունը, պատրաստ է հարձակումներ գործել հայ ազգի ինքնության առանցքներից մեկի եկեղեցու նկատմամբ ու ոչ մի կարմիր գծի առաջ չկանգնել, պատրաստ է դառնալ գործիք, հենց գործիք, հակառուսական գործիք եվրոպացիների ձեռքում, որպիսի քանդի, ասենք, հայ-ռուսական հարաբերությունները, այս մարդու համար իշխանության մնալու առումով չկան կարմիր գծեր։ Ինքը պատրաստ է ամեն ինչի, զոհել ամեն ինչ իշխանության մնալու համար։ Եվ հիմա որ իրենք խոսում են ինքնիշխանությունից, չգիտեմ, ազգային ինչ որ արժեքներից եւ այլն, ես ուզում եմ ժողովրդի ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ հարգելիներս ուշադրություն դարձրեք այն հանգամանքին, ինչից ինքը խոսել է այդ տոնայնությամբ, ուղիղ հակառակն է եղել։ Արցախից սկսած խոսում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, հիմա գոռում է Արցախը Ադրբեջան է եւ վերջ։ Խոսում էր Հայաստանի ինքնիշխանությունից, Հայաստանի ինքնիշխանությունը մադաղ է անում Ալիևին, էլ ինչ ձևով պետք է լինի Հայաստանի ներքին գործերի միջամտություն, եթե ոչ, ասենք, Բաքվից պահանջ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը փոխելու։ Այսինքն դա Ալիևի կողմից ոտքերը սրբել է Հայաստանի ինքնիշխանության վրա եւ այդ սրբելու գործընթացին նպաստում է Նիկոլ Փաշինյանը։ Հիմա Եվրոպայից որ ինքը գոռգոռում էր, Ստրասբուրգում որ գոռգոռում էր, ինչ էր ասում, ասում է Արցախը ասեցիք տանք, տվել եմ, չէ՞։ Եկա ստորագրեցի բանում Պրահայում, որ Արցախը Ադրբեջանի կազմում լինի։ Ծապ տվեցիք, ծապ տվեցիք, բանը ռևանշիստներ, այսպես կոչված ռևանշիստների դեմ Ալիևի ձեր պահանջով պայքարում եմ, պայքարում եմ, բանդերը լցնում եմ, լցնում եմ, եկեղեցու դեմ պայքարում եմ որպես հայ ինքնության կարևորագույն առանցքներից մեկի, պայքարում են, ռուսներին վատություններ անում եմ, հակառուսական տրամադրություններ գեներացնում եմ, դառել եմ գործիք, վատ գործիք եմ, օգտագործում եք։ Հիմա այդքան բանը ձեզ համար արել եմ, ամասով նաև խոստանում եմ շարունակել անել։ Բա դուք էլ ինձ օգնեք իշխանության մնամ, ոնց Մոլդովայում։ Մոլդովայի օրինակ։ Ոնց Մոլդովայում օգնեցիք, կեղծիքներով, չգիտեմ, ձեն չհանելով, ամեն ինչի միջամտելով, այդ կնկան պահեցիք այնտեղ իշխանության, այդ կնկա չափ չկա, մի հատ էլ ինձ տեղ տեր եղեք, պահեք։ Ուղղակի Նիկոլ Փաշինյանը չի հասկանում, որ հայ ազգը այլևս արթնացել է, հայաստանցին այլևս արթնացել է եւ իրեն շատ խորքային եւ համապարփակ հունիսի 7-ին մերժելու են։ Այս լավ խոսքերիդ վրա էլ տեսանյութը դիտենք ու շարունակենք։ Выступление Михаила Саакашвили сопровождалось аплодисментами европарламентариев. Thank you very much. Thank you so much. Շնորհակալ եմ ձեր ուշադրության համար։ Այսպես իրենց շարիկվին փաստորեն եվրոպացիները պատրաստ են ուսին թփթփացնել, ծունկը մաժմժել, գլուխը շոյել, մի խոսքով ամեն ինչ փշի-փշի անել, ոտքերը լվանալ, ջուրը խմել։ Չէ, հակառակը, հակառակը, զզվելի էր այդ տեսարանը պատկերացնելը։ Համենայն դեպս իրենք պատրաստ են այսպես ամեն ինչ անել, որ իրենց գործիքը ծառայի հլու հնազանդ եւ ընտրություններին էլ իրենց աջակցությունը բերեն, ինչպես ասացիր, Մոլդովայի օրինակով, նաև Վենսի այցից հետո այսպես մանիպուլյատիվ կեղծ սոցիոլոգիական հարցումներ էլ հրապարակեցին, թե իբր ՔՊ-ն 20%-ից ավելին ունի, բայց ես խիստ կասկածներ ունեմ, որ այդ հարցումները իրենք իրականում անցկացրել էին ՔՊ-ի պատվալում կամ այդ շրջիկ կրկեսի ՔՊ-ի ընտանիքի շրջանակներում կամ էլ այդ շրջիկ կրկեսի ուրախ ավտոբուսում Նիկոլն էլ ոգևորվել է, հա, այդ հարցումներից, ասում է հունիսի 7-ին հեղափոխություն 3 է լինելու, մեր նշաձողը 65% է, այստեղ ես ուզում ասես, որ իշտայիտ քացախ։ Հիմա սպասվում է նաև Ալիևի եւ Էրդողանի աջակցությունը սցենարի, հա, որ պահեն Նիկոլի իշխանությունը եւ աջակցեն։ Բայց ես մի բան եմ նաև ուզում ասեմ, Դերենիկ, դու էլ դա նշեցիր, որ ամեն ինչ ժողովրդի ձեռքում է։ Ինչքան էլ եվրոպացիները իրենց շարիկվին ծափահարեն, ինչքան էլ այդպիսի կեղծ սոցիոլոգիական հարցումներ հրապարակեն, միևնույն է հունիսի 7-ին ժողովուրդը հնարավորություն ունի գնալ ընտրատեղամաս դեմ քվեարկել այս իշխանություններին եւ փոշիացնել ցանկացած կեղծ այս հիբրիդային սոցիոլոգիան։ Սա էլ ասում են, չէ, հիբրիդային պատերազմ, հիբրիդային պատերազմ, սա էլ հիբրիդային սոցիոլոգիա է, երբ կրակում են թվերով իրականում։ Իմիջիայլոց իրենք որ շատ են խոսում հիբրիդային երևակայական պատերազմի մասին, ինչ որ երկրից թելադրված, նկատի ունեն աչքով ունքով Ռուսաստան են անում, ասում են Ռուսաստանն հիբրիդային, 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 ընկել են հոգեխանգարմունքի մեջ։ Ես խոսքի սկզբում ասեցի, չէ, ինչի մասին որ խոսում են, ուղիղ հակառակը հասկացեք։ Իրենք որ ուրիշին մեղադրում են հիբրիդային պատերազմ սկսելու մեջ, իրենք արդեն այդ հիբրիդային պատերազմը որպես հիբրիդային պատերազմի գործիքներ Հայաստանում բերել են Հայաստան։ Այսինքն սա էլ կարող են գումարել այն պատերազմների շարքին, որը Նիկոլ Փաշինյանի օրոք եղել է, Հայաստանի գլխին բերել են, եւս մեկ վերջի գնալուց առաջ ինքը այս վերջին հիբրիդային պատերազմն է բերում։ Եվրոպացիներին հրավիրել այստեղ մոլդովական սցենարով իր կաշին փրկելու, դա հիբրիդային միջամտություն է, դա հիբրիդային պատերազմի օրինակ է։ Պոչով չի լինում հիբրիդային պատերազմ, հենց այսպես է լինում։ Մուրում էր, փող էր մուրում, չէ, փող տվեք, բան անեմ, չգիտեմ, հիբրիդային պատերազմի դեմ։ Այդ իրենք գեբելսյան ստախոսությամբ են զբաղված։ Այդ հիբրիդային պատերազմի դեմ պայքարելու անվան տակ փողը բերում են հիբրիդային պատերազմ Հայաստանում սանձազերծելու համար։ Այդ ֆեյքերի ֆաբրիկաները, այդ տարատեսակ մանիպուլյացիաները, տարատեսակ հարցումները, չէ՞։ Դրանք ինչի մասին են խոսում։ Այս հարցումները նաև ինչ նպատակ են հետապնդում, որպեսզի ժողովրդի ուղեղը նախ լվանան, խաբեն, հա, իրականությունը, որովհետև ճիշտ հակառակն է, և նախապատրաստեն առաջիկա այդ ընտրակեղծիքներին, հող են նախապատրաստում ընտրակեղծիքների համար, բայց ժողովրդի ակտիվ մասնակցությունը, ես կրկնում եմ, փոշիացնելու է ցանկացած սոցիոլոգիական հարցում, որովհետև ՔՊ-ի հաղթանակը սրանք էս կեղծ սոցիոլոգիական հարցումներով նաև գուժում էին Երևանում և Գյումրիում, բայց մենք տեսանք, թե ինչ եղավ։ Երևանում այս անասնագողության արդյունքում, կուլիսային խարդավանքների արդյունքում զոռով վերցրեցին իշխանությունը և Ավինյանին նստեցրեցին աթոռին, իսկ Գյումրիում հենց բարձր մասնակցության արդյունքում իրենք չկարողացան զավթել իշխանությունը։ Վաղարշապատում ինչ եղավ, ցավոք սրտի, Վաղարշապատի այդ ընդդիմադիր հիմնական զանգվածը պարզապես չգնաց ընտրատեղամաս։ Դրա համար էլ կարողացան իրենք արդյունք գրանցել։ Հետևաբար մեր ժողովրդին ևս մեկ անգամ ենք հորդորենք, որ անպայման ակտիվ լինեն, հունիսի 7-ին գնան ընտրատեղամաս և կատարեն ճիշտ ընտրություն, որպեսզի փոշիացնեն ցանկացած ընտրակեղծիք, ցանկացած ծափահարություն, ցանկացած աջակցություն դրսից։ Այո, ես մեկ նշում անեմ ու անցնենք Իրանի թեմային, որովհետև հիմա թոփ թեման Իրանն է, փորձենք հասկանալ այնտեղ ինչ է կատարում, նաև հյուր ունենք, կարելի ասել այդ ոլորտում էքսպերտ, հա, Երվանդը Պոզոյան, ինքը բավական հետաքրքիր վերլուծություն է ներկայացնելու քիչ հետո։ Իրենք Գյումրի 2 կոչվածից ընկնում են հոգեխանգարմունքի մեջ, իրենց մայկաներն են ճղում, մազերն են պոկում զուտ այն բանի համար, որ իրենք հասկանում են, որ Գյումրի 2 եղել է այն բանի պատճառով, որ գյումրեցիները հանգիստ, խելոք, հել էլ գնացել առանց զեն, զունկի, առանց, չգիտեմ, շուխուր անելու, գնացել են ընտրատեղամաս, քվեարկել են ու ՔՊ-ն կանգնել է փաստի առաջ։ ՔՊ-ն հասկացել է, որ կորցրել է իշխանությունը։ Իրենք այդ ընտրություններից առաջ քաղաքապետի ասում էին, մենք 55%, Նիկոլը ոնց էր գոռգոռում, 65% ենք խփելու, չէ՞։ Ասում են 50-55% խփելու ենք, ու իրենք իրենց հաշվարկներում ճիշտ էին այդ ժամանակ, գիտես խի, որովհետև հաշվարկել էին, որ չեն գնա, հա, մի 35,000, մաքսիմում 40,000 ընտրող կգնա, ու մենք կունենանք մեր 50-ը և կասենք, որ իշխանությունը Հիմա էլ է հույսը դա, որ ժողովուրդը կհիասթափվի, ասում են, դե մեկ է ամեն ինչ որոշված է, մեկ է իրենք են անցնելու, լավ տարածում են այդ թեզերը, որ ժողովուրդը հիասթափվի և չգնան։ Բայց ես կարծում եմ, ժողովուրդը գնալու է և իրենց ցույց է տալու երեք մատի կոմբինացիա իշխանության տեսանկյունից, այնպես որ թող իրենք մտածեն, թե որտեղ են հանգրվանելու, որովհետև ես խիստ կասկածում եմ, որ այն արածներից հետո ինչ արել են իրենք ազգի և պետականության գլխին, իրենք կարող են ապրել Հայաստանում։ Իմիջիայլոց Իրանից խոսեցինք, Իրանն էլ նաև ցույց տվեց, որ եթե ունես կամք և վճռականություն, ոչ մի արտաքին միջամտություն չի կարող խարխլել քո երկրի հիմքերը։ Եվ այո, հիմա զարգացումների կիզակետում շարունակում է մնալ Իրանը, Իրանի պատերազմը, և բացի ավերածություններից ու զոհերից, նաև ազդեցություն է ունենում համաշխարհային շուկայի վրա, մասնավորապես ոսկու գներին, նավթի գների, բայց այստեղ մի հետաքրքիր վերլուծություն կա, Դերենիկ, ճիշտ է, հայաստանյան շրջանակներում դա շատ չի քննարկվում, բայց միջազգային վերլուծաբանները շատ են այդ թեզը քննարկում, Իրանի պատերազմը կապելով, որքան էլ որ զարմանալի է, Էպշտեյնի հայտնի գործի հետ։ Մեր դիտողներին հիշեցնենք, որ Միացյալ Նահանգների արդարադատության նախարարության կողմից հայտնի ֆինանսիստ եւ սեռական շեղումներով, հա, հանցագործ, լավ, այսպես ասենք, սեռական հանցագործ Էպշտեյնի արխիվների հրապարակումից պարզ դարձավ, որ այդ գլոբալիստական էլիտան պարզապես այլասերված բարքեր ունի։ Այնտեղ նաև շրջանառվում են թե Դոնալդ Թրամփի անունը, թե Բիլ Քլինթոնի անունը, թե ամերիկյան բարձրաստիճան պաշտոնյաներից, հա, բազմաթիվ պաշտոնյաների անուններ, Բիլ Գեյթսն է ներողություն խնդրել Էպշտեյնի հետ կապեր ունենալու համար, եւ այս փաստերը, փաստաթղթերը այնքան շատ են, որ Էպշտեյնը դրանք թաքցրել է 6 տարբեր թաքստոցներում ու դեռ կեսն է հրապարակվել, այսինքն այն մնացած կեսի մեջ էլ մենք չգիտենք ինչ կա, չգիտենք էլ, օրինակ, Նիկոլը, այնտեղ Նիկոլի անունը շրջանառվում է թե չէ, բայց հաշվի առնելով այս Նիկոլի այլասերված, այդ սեռաշեղված գիրքը եւ իր պեդոֆիլական հակումները այդ գրքում արտացոլված, շատ հնարավոր է, որ իր անունն էլ կարող էր այնտեղ լինել։ Համենայն դեպս իրենց կլիենտն է, էլի, լավ սազում էր։ Գաղափարակիցը հնարավոր է, բայց չեմ կարծում, որ իրեն դռնից ներս թողնեն, որովհետև այնտեղ նաև ազդեցություն ունեցող մարդկանց են էլի ներգրավել, հետագայում կոմպրոմատներ բան անելու, իրենց վրա ազդեցություններ ունենալու։ Դե հա։ Իմիջիայլոց Էպշտեյնի այդ ֆայլերի մասին որ խոսում ենք, ժողովրդի մեծ մասը տենց լավ պատկերավոր չի ընկալում, հա, ինչի մասին է խոսքը, համեմատականով ասենք, Կալիգուլային երևի բոլորը գիտեն, հա, հռոմեական կայսր, ինքը Կալիգուլայի տիպի ինչ որ մի համակարգ էր ստեղծել, իմիջիայլոց Տինտո Բրասը Կալիգուլայի այդ ֆիլմը որ հանել է, այդ ամբողջ նկարագրած է այն, ինչ Էպշտեյնը արել է այդ կղզում, բանը, ամերիկյան էլիտայի, ֆինանսական եւ քաղաքական էլիտայի շատ ներկայացուցիչների ներգրավմամբ։ Եվ այդ որ նշում էիր, հա, ես էլ եմ ծանոթացել այդ վերլուծությանը, նույնիսկ գրաֆիկներ էին հրապարակում, թե Էպշտեյնի այդ ֆայլերի հետ կապված ինֆորմացիոն հոսքերը ինչ աստիճանի են հասել, արդեն պիկ էին խփում, ամեն երկրորդ արդեն Էպշտեյնի այդ գործն էր, եւ հենց իրանական պատերազմը տեղի ունեցավ, շատ կտրուկ այդ խոսակցությունները, լրատվական հրապարակումները միանգամից ընկել են, հասել են շատ ցածր մակարդակի վրա, մոռացել են։ Երկու վարկած է շրջանառվում, Դերենիկ, որ սիոնիստական լոբին իրականում շանտաժի է ենթարկել, ճնշում է գործադրել Թրամփի վրա, որպեսզի այդ Էպշտեյնի գործի շրջանակներում, որպեսզի նա այսպես ոտքով գլխով մտնի այդ իրանական պատերազմի ավանտյուրայի մեջ, կամ էլ երկուստեք են որոշում կայացրել, որ այդ աղմուկը մի փոքր մեղմեն եւ հասարակության ուշադրությունը շեղեն Էպշտեյնի գործի այդ փաստաթղթերից, այդ սկանդալային, հա, փաստաթղթերից, սկսեն իրանական պատերազմը։ Հիմա թե այս երկու վարկածներից որն է կամ ընդհանրապես այլ, հա, տարբերակ է, դա հարցի այլ կողմն է, բայց փաստը մնում է փաստ, որ իրականում Իսրայելը գցել է Թրամփին, որովհետև Թրամփին համոզել էր, որ եթե դու օդից ճնշում գործադրես, հարձակվես Իրանի վրա, Իսրայելն էլ արդեն ցամաքից կներխուժի Իրան եւ շատ արագ այդ ցամաքային գործողություններով կտապալի Իրանի իշխանությանը, բայց այս ցամաքային գործողությունները դեռ չսկսված արդեն իրենք ձախողվեցին, որովհետև թե Իրաքի, թե Իրանի քրդերը պարզապես չմիացան այդ ավանտյուրային, ու հիմա իրենք այսպես աչքերը բաց, ձեռքերը պարզած նայում են Ադրբեջանին, իրենց հույսը Ադրբեջանն է ու արդեն պահանջում են փոխհատուցումը, որ են Իսրայելն ասում են 44-օրյա պատերազմի ժամանակ հիշում ես քեզ ոնց ես աջակցեցի, այ հիմա եկել է հատուցման ժամը կամ Արցախը քեզ այսպես սկուտեղի վրա նվիրեցինք։ Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ ասում է TRIPP-ի անվան ներքո ես քեզ Զանգեզուրի միջանցք եմ մի ամբողջ նվիրել, դե հիմա արդեն քո գործողություններն անելու ժամանակն է։ Բայց դե Ադրբեջանն էլ այսպես ոտքը կախ է գցում, չեմ ու չում է անում, ժամանակ է ձգում, հերիք չի, մի բան էլ հումանիտար օգնություն ուղարկեց Իրանին։ Ալիևին տենց հասարակ չնայենք, էլի, ինչքան էլ բան լինի, ինքը, ասենք, դիկտատոր է զգում ենք, բայց ինքը իր իշխանության եւ այդ իշխանության պայմանավորված իր պետական շահերին լավ էլ տիրություն է անում ռազմավարական տեսանկյունից։ Հայերը շատերը չեն հասկանում, ասում են, մեկ սպառնում էին իրար, չէ՞։ բան էին անում, արդեն 5 պակաս էր Իրան-ադրբեջանական պատերազմից, մեկ էլ Ալիևը գնում է այնտեղ գրառում է անում ցավակցական դեսպանատանի միջալից Նիկոլ Փաշինյանի միջև հիմա չայցելեց իրանական դեսպանատուն, ցավակցական գրառում չարեց Խամենեի մահվան հետ կապված, նաև 127 165 անմեղ երեխաների սպանության հետ կապված։ Բայց Ալիևը դա անում է, հետո էլի կրկին սպառնում են իրար, հետո հումանիտար օգնություն է ուղարկում։ Այսինքն շատերը այստեղ չեն, բայց դա մեծ քաղաքականություն է։ Հենց այդպես պետք է վարվել, այդպես պետք է պաշտպանել սեփական շահերը։ Դա տեղի ունեցավ ինչից հետո, երբ Իրանը հասկացրեց, որ գլուխը ջարդելու են, կոպիտ ասած։ Իմիջիայլոց այնտեղ խոսակցություն գնաց, որ մինչև հիմա ոչ հաստատվեց, ոչ հերքվեց, որ Բաքու-Ջեյհան նավթամուղին են խփել Վրաստանի տարածքում։ Դրանից հետո Ալիևը շատ ավելի խելոքացավ, իսկ գիտենք, որ Բաքու-Ջեյհանով Իսրայելը ստանում է 30-ից 40% նավթի սպառման այդ ծավալից, այսինքն ստրատեգիական նշանակություն ունի այդ խողովակաշարը։ Մի խոսքով, այսինքն Իրանի այս Իրանում ստեղծված այս վիճակը, տեսեք, այդ Էպշտեյնի գործով եթե պայմանավորվենք, մի քանի այլասերված, սեռաշեղված, մի քանի հարյուր սեռաշեղված բան են անում, զվարճանում են, հետո դրա համար պատասխան են տալիս հազարավոր մարդիկ, հազարավոր անմեղ մարդիկ, թե նյութական, թե մարդկային կորուստների տեսքով, թե նաև ֆինանսական կորուստների տեսքով, որովհետև մենք գիտենք, որ այդ Հորմուզի նեղուցի կիսափակ լինելու պատճառով հսկայական կորուստներ է կրում համաշխարհային շուկան, համաշխարհային տնտեսությունը։ Իմիջիայլոց այդ նավթի նշանակությունը շատերը թերագնահատում են, որովհետև պատկերացնում են, որ նավթից ստանում են ինչ՝ բենզին, դիզել, կերոսին եւ այլն, բայց նավթից ընդհանրապես ստանում են 5000-ից 6000 տեսակ ապրանք։ Դեղերից սկսած, վերջացրած պլաստմասներով, վերջացրած, ասենք, կանանց սիրելի կոսմետիկայով, շատ-շատ ապրանքատեսականիներ։ Այսինքն, այս Հորմուզի նեղուցի կիսափակ լինելը, ինչի կիսափակ, ասում են իրանցիները, հետաքրքիր մոտեցում են ցուցաբերում, Հնդկաստան եւ Չինաստան գնացող տանկերների համար խոչընդոտ չեն ստեղծում, այ հակառակը գնացողների համար խոչընդոտներ ստեղծում են, էլի։ Այնպես որ այս Հորմուզի նեղուցը, որը կարծեմ 30%-ի չափ այդ առևտրաշրջանառությունն է տեղի ունենում, այդ տեղով անցնում է, շատ մեծ նշանակություն ունի ոչ միայն, ասենք, այն երկրների տնտեսության վրա, ինչի մասին մենք խոսում ենք, այլ ամբողջ աշխարհի տնտեսության վրա, եւ շատ հնարավոր է, որ այս ավանտյուրան Իրանի դեմ կազմակերպված շատ շատ մեծ հետևանքներ ունենա եվրոպացիների համար, արևմուտքի համար։ Պատահական չէ, որ եվրոպացիները հիմա լացում են, օրինակ ֆոն դեր Լայնը, Ալիևի սիրելի ֆոն դեր Լայնը կամ հակառակը, էլի, ասում էր, որ ռազմավարական սխալ է տեղի ունեցել մեր կողմից, երբ մենք հրաժարվել ենք ատոմային էներգիայից, որովհետև հասել ենք մի փուլում, որ մենք կանգնած ենք տնտեսական ճգնաժամի վրա, իսկ Գերմանիան, օրինակ, ասենք, իր ատոմակայանները Մերկելի ժամանակ հատկապես հերթով մեկը մեկի հետևից սկսեց փակել։ Հիմա կանգնել են, ասում են, դե ռուսներից իբր գազ չենք ուզում վերցնել, իբր ինչ որ սկզբունքայինություն են ցուցաբերում, այնտեղ Հորմուզի նեղուցը փակ, եւ կանգնել են կոտրած տաշտակի առաջ։ Այդ նույն եվրոպացիները, որոնք իրենց գլխի ճարը չեն կարողանում տեսնել, ասենք, ինչ որ մի հատ Փաշինյան Նիկոլի կաշի պետք է փրկեն հունիսի 2-ին։ 7-ին։ 7-ին, 7-ին։ Առաջ մի բեր։ Հա։ Ինչքան շուտ, այդքան լավ, ինչ Դե, հա, ինչքան շուտ սրանց հարցերը լուծենք, օր առաջ, հա, համաձայն եմ։ Այս իմիջիայլոց Դերենիկ, Էպշտեյնի փաստաթղթերի գաղտնազերծման հետ կապված շատերը սկսել են հիշել 1999 թվականին դեռ ռեժիսոր Սթենլի Կուբրիկի նկարահանած լայն փակված աչքերով ֆիլմը, չգիտեմ, տեսել ես թե չէ, Թոմ Կրուզի եւ Նիկոլ Քիդմանի մասնակցությամբ, էս էլ մեր իմացած Նիկոլը չի էլի, սա ուրիշ լավ լավ Նիկոլ է, սիրուն Նիկոլ է։ Ու ինչ են ասում, հա, այս ֆիլմի դիտելիությունն էլ այս վերջին շրջանում այդ փաստաթղթերի գաղտնազերծումից հետո բավականին բարձրացել է, ու մարդիկ ասում են, սա կամ առնվազն մարգարեություն էր, կամ դեռ այն ժամանակվանից էր ինքը փորձում ինչ որ կերպ հուշել, բացահայտել այդ բարձրաշխարհիկ, այդ էլիտայի շրջանում առկա այդ արատավոր բարքերը, որովհետև այնտեղ ներկայացված են այդ օրգյաները, անկանոն սեռական հարաբերությունները, այլանդակությունները, մի խոսքով, հա, դիմակներով, հա, փակված աչքերով եւ այլն եւ այլն, եթե չեն դիտել, կարող են դիտել, իրականում հետաքրքիր ֆիլմ է ու կրակի մեջ նաև յուղ է լցնում այդ ֆիլմի նկարահանումներին մասնակիցներից մեկի հայտարարությունը, Դոնալդ Թրամփը չի մասնակցել, որ չէ, ինչ որ ռեժիսորի օգնականի ուսանողն է եղել, բայց ամեն դեպքում լայն արձագանք է ստացել իր հայտարարությունը, ասում է, որ իրականում ֆիլմի սցենարի կորիզը, հիմքը եղել է պեդոֆիլիայի ցանցի բացահայտումը եւ այդ կադրերը, բայց վերջում Warner Brothers-ը ստիպել է, որպեսզի հեռացնեն այդ կադրերը ու ֆիլմից 25 րոպե հեռացվել է։ Իսկ այս կոնսպիրոլոգիական, հա, այդ տեսությունների սիրահարներն էլ նաև դա էլ են հիշատակում, շեշտում, որ ֆիլմի վերջնական սցենարի հաստատումից եւ պատրաստ լինելուց ընդամենը մի քանի օր անց Սթենլի Կուբրիկը սրտի կաթվածից մահանում է։ Իմիջիայլոց այդ ասեցի, նոր հիշեցի, որ Նիկոլ Փաշինյանը նման այն աղջիկվա խտեր, երբ որ լրագրող, շանտաժիստ լրագրող էր աշխատում է, մի հատ հոդված ունի գրած հենց այդ թեմայով։ Հա։ Այո, շատերը չգիտեն, կարծեմ KGB-ն պետք է փլուզվի այդ վերնագրով ինչ որ մի հատ հոդված է, որտեղ նկարագրում է հենց այդ սեռական օրգյանները էլիտաների ներգրավվածությամբ։ Այսինքն հայաստանյան իշխանության շրջանակներում։ Դե այն ժամանակ իբր էլի, բայց ընդհանուր էր նկարագրում ու նկարագրում էր, թե հատուկ ծառայությունները հենց դրա հիմքով էլ մարդկանց սկսում են վերբովկա անել, ասենք պետական շահերի դեմ օգտագործել եւ այլն եւ այլն։ Հիմա հետաքրքիր է էլի Նիկոլ Փաշինյանը այդ ինչի վրա հիմնվելով ա գրել էլի, կարող է ինչ որ մոմա բռնել, ասենք։ Ինչ որ հետաքրքիր զարգացումներ կարող է տեղի ունենալ էլի, մարդ ես կարող է ասենք ծածկանուններով կամ չգիտեմ թաքնվելով փորձել է ներկայացնել սենսացիոն մի բան, որը ըստ էության հիմա նաև ինքն է այդ ամեն ինչի մեջ մեղադրվում, չէ՞։ Այսինքն որ շատ բաներում իր իշխանության վրա հենց ազդեցությունը նման աղբյուրներ ունի, էլի, չգիտեմ, կարողացա ճիշտ բացատրել, այսինքն շատերին բռնցնում են հենց նման բաների վրա եւ դարձնում են կոմպրոմատներ, կոմպրոմատներ, հա, գործակալներ եւ այլն։ Իմիջիայլոց մի հատ կապույտ մազերով աղջիկ կար, որին ուղարկել էին Ղարաբաղ պատերազմից առաջ, չգիտեմ, հիշում ես, թե չէ։ Հետո շատ խոսակցություններ եղավ այն մասին, որ հենց գնացել էր այնտեղ նման բաներով զբաղվելու, զինվորականության նկատմամբ կոմպրոմատներ հավաքելու, քաղաքական իշխանության նկատմամբ կոմպրոմատներ հավաքելու, ու դա արվել է եւ իբր դա, ասենք, համապատասխան։ Բայց հիշում ես սորոշական շրջանակները ինչ աղմուկ էին բարձրացրել, որ հարայ հասեք, ճնշում են եւ այնտեղից որ պահանջում էին դուրս արեք սրան, դուրս արեք նրան, իրենք ասեցին ճնշում են, ճնշում են, էս են անում, են անում, բայց այդ աղջիկը կորավ գնաց, չէ՞, ինչքան։ Հա, չկա հիմա։ Հիմա հանրային դաշտում չի երևում։ Այ բայց կարար օրինակ հանգիստ պատգամավոր դառնար կամ պաշտոն ստանար։ Հա, ինչով է վատ, որ այնտեղ Ինչի պաշտոն, օրինակ ինչի գցեցին այդ աղջկան, պաշտոն չտվեցին։ Մեկ Չալոշանը գցեցին, մեկ էլ այդ աղջկան գցեցին։ Չալոն երևի ամենալավ դիրքերում է այս պարագայում, բայց դա մոտեցում է, այսինքն Նիկոլ Փաշինյանն էլ պետք է հասկանա, որ մեծ քաղաքականության մեջ այդ կապույտ աչքերը, մազերով, կապույտ մազերով աղջկա նման ինքն էլ է գցվելու, էլի, օրը կա բարին հետը։ Հա, բայց մինչև գցվելը ինչ է անում հիմա Դերենիկ, ուտում է։ Նիկոլը շարունակում է ուտել, արդեն բանա զարգացել է, միջազգային ասպարեզ է դուրս եկել, հիմա էլ արդեն Փարիզում էր նստած, այսպես լոզերը թափելով խնձոր էր ուտում, հերիք չի ստեղի տեսարանները, հիմա էլ արդեն այնտեղ է մեզ խայտառականում, բայց ես մի բան նշեմ, որ սա դեռ իհարկե 2018-ից առաջ էլ էին ուտում, կհիշես են խոզ խանձելը եւ այլն բան, այդ կադրերը հիշում ես, տեսարանները, բայց 2018-ին ինչ եկան իշխանության, առաջին գործը իրանք ինչ էին անում, ուտում էին։ Ամբողջ օրը կամերայի առաջ իրենք ուտում էին։ Ու դեռ 2018 թվականից 7 օր են վերլուծական կայքը խոսում ենք այդ մասին, անդադ ասում ենք, որ մենք տեսանյութեր էինք հրապարակում դեռ 2018 թվականից, այդ կադրերը հրապարակում էին, հիմա ավելացել են նաև այս բաները, հա, նոր ուտելու կադրերը։ Ես առաջարկում եմ, որպեսզի մենք վերհիշենք այդ կադրերը եւ դրանից հետո արդեն Իրանի թեման եւ թե օրինակ իրանական պատերազմը ինչ ազդեցություն կունենա Հայաստանի վրա եւ ընդհանրապես Հայաստանը ինչ դիրքորոշում պետք է դրսևորի, կխոսենք արդեն մեր հյուրի հետ։ Տղեքո նստած, կատարած հուշեր, սխտորը շնչում, բողքն արտաշնչում, զինգը հառաչում, մասան բառաչում ու բերին, ամենաճիշտ, ճաշ, թրթվեց լավաշ, հայկական։ Իջևանի խոզա։ Զգաց շատիր։ Ահա։ Էս տորտը։ Էս էլ ձկան մեղր ա։ Էս այս ուտենք հատուկ դեսերտ։ Մուրաբա, է։ Ահա, գազարի։ Գազարի մուրաբա։ Իմբիրով։ Առաջ անգամ։ Ռեժան, հա։ Քանը դմբացնում։ Բուլկի է։ Չամիչը բուլկի է դա։ Այս բուլկի ցուկ։ Իհարկե, իհարկե։ Հարցային քավարը, Տախտակոշի ոնց են խոսում։ Այս կական տնական լավաշ։ Տնական պանիր, տնական ողիով։ Կերակրեցինք և մենք Ես մեղավոր եմ, որ գագաթաժողովում խնձորը առանց կտրելու են բերում։ Ներողություն։ Հիմա արդեն շարունակենք, մինչ կշարունակենք մեր զրույցը հյուրի հետ, ես նշեմ, որ լայքեք, սրտիկեք, Արեգնազին լայքեք, միանշանակի կապակցությամբ, ասենք 100 լայք, կարաք, չեք կարա։ Մի խոսքով բաժանորդագրվեք, կիսվեք, մեկնաբանություն գրեք, ձեր տեսակետները ներկայացրեք, մեզ հետաքրքիր է։ Մի խոսքով, այդ ամբողջ կոմպլեկտը թե Facebook-ում, թե YouTube-ում, թե TikTok-ում, էլ չգիտեմ, Instagram-ում, չէ, Ոնց որ էլ ուրիշ տեղ չունենք, չէ։ Հա, հələ որ չկա։ Այդքանն ենք հələ հասցրել։ Եվ հիմա ներկայացնենք մեր հյուրին, քաղաքագետ, Մայր Հայաստան կուսակցության վարչության անդամ Երվանդ Բոզոյանին։ Բարև ձեզ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք հյուրընկալվելու համար և ինչպես նշեցինք, այսօր զրուցելու ենք Իրանից, ոչ թե կուկուրուզ ուտելուց, և առաջին հարցը, պարոն Բոզոյան, ի՞նչն է հետաքրքիր։ Տեսեք, Ամերիկայի Միացյալ Նահանգների և Իսրայելի նպատակները այս պատերազմի հետ կապված կարծես հեղեղուկ են, ամեն օր մի բան ասում են, ամեն օր մի բան ասում են, թե որն է լինելու հաղթանակ, մեկ ասենք ատոմային ծրագրի ոչնչացումը, մեկ հրթիռների, մեկ իսլամական հեղափոխության տապալումը, մենք չենք հասկանում, հա, ինչը պետք է համարվի հաղթանակ Միացյալ Նահանգների, Իսրայելի համար և հակառակը, ինչը կհամարվի հաղթանակ Իրանի նկատմամբ։ Դե, Եվ կարող ենք արդեն ասել, որ իրականում իրենց պլանները տապալվել են։ Ինչպես որ դուք չեք հասկանում, տենց էլ ամերիկյան փորձագետների ճնշող մեծամասնություն չեն հասկանում ընդհանրապես, թե ինչ էր կատարվում, որտեվ եթե դուք հիշում եք, մինչև պատերազմը բանակցություններ էր գնում Ուիթկոֆ Արաքչի ֆորմատով, և բանակցությունները անսպասելի, ընդ որում բանակցությունների ժամանակ էլ Իսրայելը 4 պայման դրեց, չէ՞, հիշում եք այդ բանը, որ ատոմային միջուկային այդ ծրագրի փակումը, հրթիռային համակարգերի վերացումը, և մի շարք տենց խնդիրներ, չէ, 4 պայման։ Եվ բոլորը միաբերան նշում էին, որ Միացյալ Նահանգների և Իսրայելի գերնպատակը պետք է լինի ռեժիմը փոխելու։ Ինչ էին տենց ասում, որովհետև բոլորը նշում էին, որ փաստացի, քանի որ Մադուրոյին շատ հեշտ առևանգեցին և մարսվեց այդ ամեն ինչը աշխարհով մեկ, և երկրորդը այս տարվա հունվարի ցույցերը Իրանում բավականին մեծ արձագանք եղավ, իսկ անցյալ տարի ընտրությունների ժամանակ, երբ որ հաղթեց Փեզեշքյանը և ընկալվեց, որ հասարակությունը պատրաստ է փոփոխությունների, և տեսակետ կար, որ էսի վերջի շանսն է, որ Իրանում ռեժիմը փոխեն։ Եվ Իսրայելը միշտ ասում էր, որ ես միշտ համոզում էի ամերիկացիներին, որ գնային վճռական քայլի, ամերիկացիները չէին գնում, և վերջապես եկել է մի հատ մարդ, Տրամպը, որը մեր ժողովրդի բարեկամն է և վերջում ունի քաղաքական կամք դա կյանքի կոչելու։ ԵՒ իրանք պատրաստ էին, բայց պարզվեց, որ մինչև պատերազմը Միացյալ Նահանգների 18 հետախուզական կառույցները, տեսեք, օրինակ, մեր մոտ կա ԱԱԾ և այդ արտաքին հետախուզությունը, չէ, երկու կառույց ունենք, չէ։ Ռուսաստանում կա ԳՌՈՒ-ն, ФСБ-ն և արտաքին հետախուզ, երեք կառույց կա, չէ։ Միացյալ Նահանգներում կան 18 հետախուզական կառույցներ, այդ թվում նաև ЦРУ-ն մեջ է, որոնք բոլորն ասել են, որ որոնք բոլորը անալիզներ են անում և այդ 18-ը ամեն մեկը իր անալիզն է անում և բերում են, ներկայացնում են միասնական կոմպրոմիսի եւ որպեսի նախագահան պատկերացնի, թե ինչ հետախուզական վիճակ կա։ Եւ պարզվեց, որ բոլոր 18 հետախուզական կառույցները միաբերան ասում են, որ Իրանում հնարավոր չի ռեժիմ փոխել, որտեղ Իրանի ռեժիմը շատ ավելի խորքային արմատներ ունի եւ այնտեղ հնարավոր է վերափոխել, բայց փոխել հնարավոր չի եւ պատերազմը կործանարար հետևանք կլինի ոչ միայն Իսրայելի, նաև Միացյալ Նահանգների եւ աշխարհի համար։ Այդ դեպքում ինչի գնաց այդ։ Բոլորը հիմա զարմացած են, տեսեք, ուրեմն մինչև փետրվարի 18-ը այդ բանը զեկույցը եղել, հիմա արդեն քանի որ պատերազմի գործողության մեջ է, որպեսզի այդ կառույցները չվարկաբեկվեն իրենց պետության, իրենց ժողովրդի առաջ, իրանք արտահոսք արեցին։ Washington Post-ի, New York Times-ի եւ բան այդ Journal-ի միջոցով, որպեսզի իրանք ցույց տան, որ մենք ասել ենք, որ դա սխալ է, հեսա փաստացի գցում են Տրամպի վրա։ Հիմա Տրամպի շրջապատն էլ գցում է Իսրայելի վրա, ասում է, դե Իսրայելը համոզված էր, որ այնտեղ ունեին հնարավորություններ, որպեսզի բանա ցամաքային օպերացիանը, որտեվ կա քաղաք բանը դասական ռազմական, այսպես ասած, բան, եթե դու ուզում ես գրավես մի երկիրը, սկզբից պետք է ռմբակոծես երկիրը, հետո ցամաքային օպերացիա անես։ Եթե դու ցամաքային օպերացիա չես անում, դու չես կարող գրավես երկիրը։ Միայն ռմբակոծություններով հնարավոր չի։ Եվ քանի որ դա հնարավոր չի, Իսրայելը խոսք էր տվել Տրամպին, որ ադրբեջանցիները, բելուջները եւ քրդերը պատրաստ են ոտի կանգնելու, այդ թվում նաև պարսիկների մի մասը, որոնք պաշտպանում են շահին։ Այսինքն Իսրայելը ասում էր, մենք ունենք պլան A, պլան B։ Պլան A-ն այնա, որ մենք փորձենք աշխատացնենք շահի պարսիկների մեջ դժգոհությունը, պլան B-ն, եթե դա չաշխատի, ուրեմն ազգային փոքրամասնություններին կաշխատացնենք։ Հիմա այսինքն ոչ նա եղավ, ոչ նա եղավ։ Տեսեք, կատարվել է շատ հետաքրքիր իրավիճակ։ Պարզվել է, որ Իսրայելը, որ տասնյակ տարիներ լրջորեն ֆինանսավորել է, զենք համատակարարել Իրաքի Քրդստանին եւ Ադրբեջանին, որպեսզի իրանք պատրաստվեն X ժամանակին, որ X պահին, երբ որ իրանց պետք լինի, իրանք օգնեն Իսրայելին այդ գործում։ Պարզվել է, որ փաստացի այդ երկրները ստանալով այդ հնարավորությունները Իսրայելից, իրանք փաստացի միայն ստացել են, ոչ մի բան չեն արել, այսինքն ուղղակի իմիտացիոն պրոցես են արել, որ իրանք պատրաստ են այդ ամեն ինչը, խաբել են անընդհատ, գցել են կոպիտ ասած, հա։ Ինչ են գցել, որովհետև իրանք էլ ուռճացրել են, որ Իրանում պարսիկների քանակը քիչ է, որ 10 միլիոն քուրդ կա, 30 միլիոն ադրբեջանցի կա, տենց բաներ են տարածել։ Հիմա պարզվում է այդ 18 հետախուզական կառույցները ներկայացրել են, որ պարոն Տրամպ, այդ երկրում ապրում է մոտավորապես 7 միլիոն քուրդ, մոտավորապես 12 միլիոն ադրբեջանցի, մոտավորապես 4 միլիոն այլ թուրքալեզու ժողովուրդ եւ մոտավորապես 2-ից 3 միլիոն բելուչ։ Բայց 92 միլիոնի մեջ պատկերացնում եք, թե այդ ինչ հսկայական թիվ է։ Դա մեծ թիվ չի, ավելին կարամ ասեմ, որ ադրբեջանցիները ընդհանրապես սեպարատիստական հակումներ չկան։ Ես դրա համար եմ զարմանում, պարոն Պողոսյան, որովհետև անընդհատ մեզ ադրբեջանցիներին ներկայացնում են որպես սեպարատիստներ, մի 15 չկա տենց բան։ Հիմա ասեմ ձեզ, նախական Տեսեք, ադրբեջանցիները 12 միլիոն, տեսեք, ուրեմն ամերիկյան հետախուզական տարածություն բանն եմ ասում, 12 միլիոն ադրբեջանցիները ամենատաղանդավոր ժողովուրդն են Իրանի, որովհետև պատմականորեն իրանք 400 տարի իրանք են իշխել իրենց երկիրը։ Այսինքն կայսրական մտածողություն։ Կայսրական մտածողություն են, այո, իրանք կայսրական մտածողություն։ Իրանք ուրեմն բիզնեսի կեսը ադրբեջանցի է Իրանի, պետական վերնախավի կեսը ադրբեջանցի է, իսկ կրոնական վերնախավի կեսից ավելն է ադրբեջանցի։ Այսինքն այդ երկիրը իրանք համարում են, որ իրանք մրցում են պարսիկների հետ, թե ով է Իրանը ղեկավարելու։ Իրանց մոտ մտածողություն չկա, որ իրանք մի հատ փոքր Ադրբեջան սկսեն ղեկավարել։ Իրանք ասում են փոքր Ադրբեջան, մենք հսկայական 1.7 միլիոնանոց տարածք երկիրը մերն է, ինչի մենք պետք է փոքր մի հատ բան անենք։ Իսկ ես Ադրբեջանն էլ համարում են բան, այսպես ասած, ժամանակավոր բան, որ պետք է վաղը մյուս օրը գրավեն։ Այսինքն իրանց մտածողությունը այդպիսին է։ Այս Կովկասի թաթարները ինչ կապ ունեն այդ ադրբեջանցիները էթնիկ առումով, կարծում տեսեք, չէ, տարբեր են։ Չէ, չէ, տարբերությունը սենց ասեմ, տարբեր ծագման իմաստով մոտավորապես շատ նման են իրար հետ, բայց ինքնության, պատկերակրոնական դաստիարակության բան մեջ ֆունդամենտալ տարբերվում են, որտեղ այն ադրբեջանցիները, որ ռուսական կայսրության մեջ են, իրանք աշխարհիկ դաստիարակություն են ստացել, այստեղ կրոնական դաստիարակ։ Ավելին կարամ ասեմ, Իրանը իր կրոնական շիիզմով է հաստատել որպես պետություն։ Դրա համար այդ շիիզմը իրանց մեջ ավելի խորն է մտած, ի տարբերություն բանը Կովկասի ադրբեջանցիների, որոնք աշխարհիկ մոդելով են զարգացել եւ ավելի շուտ իրանք ասոցիացիալ են իրանց Թուրքիայի թուրքերի հետ եւ օսմանցիների հետ։ Եվ այդ իմաստով, չնայած այսօրվա բանը Ադրբեջանի Հանրապետության 60%-ից ավելը շիաներ են, բայց իրանց ազգային ինքնագիտակցության մեջ իրանք ավելի շատ մոտ են իրենց Թուրքիային համարում, քան Իրանին։ Սա փաստ է։ Այսինքն, ասել, որ այնտեղ կա սեպարատիստական պոտենցիալ, այդպես բան գոյություն չունի։ Տեսեք, Ինչ արեց Բարզանին։ Բարզանին հայտարարեց, որ քրդերի առաջնորդ քրդերի Իրաքի Քրդաստանն էլ բաժանված է երկու մասի, երկու կլանի՝ Բարզանիի եւ Թալաբանիի։ Բարզանին պաշտոնապես համարվում է իսրայելամետ եւ թուրքամետ, Թալաբանին համարվում է իրանամետ։ Սենց ասեմ։ Հիմա իրանք հույսը դրել էին, որ Բարզանին պետք է աջակցի Իրանի քրդերի վրա, բայց Իրանի հատուկ ծառայություններն ամեն ինչ արել էին, որ Թալաբանի հետ լավ հարաբերություններով Թալաբանի դերը մեծ պահեին Իրանի քրդերի մոտ։ Հիմա փաստորեն Բարզանին էլ ասում մենք չենք մտնի այդ պատերազմի մեջ։ Թալաբանի թիմը առավել ևս ասում մենք չենք մտնի։ Արդյունքը փաստացի ստացվում է, որ քրդերը որևէ պարագամ չեն մտնի։ Հիմնավորում են հետևյալ բանը, որ եթե մենք մտնենք, մենք մանրադրամի դեմ դեր կկատարենք, այնտեղ չկա Նիկոլ Փաշինյան քրդական, որ ասի ես հանուն համաշխարհային դեմոկրատիայի պատրաստ եմ իմ ժողովուրդը զոհաբերեմ, հա։ Եվ այդ իմաստով քրդերը մերժեցին։ Իրականում իր իշխանությունը պահելու, ոչ թե հանուն համաշխարհային դեմոկրատիայի, հասկանալի է, հասկանալի է։ 100 առաջ էլ համաշխարհային սոցիալիզմի, համաշխարհային կոմունիզմի համար էլ Աթարբեկովներն էին, ասենք, նույն բաները անում, հա։ Ինչ եմ ուզում ասեմ, փաստացի Իսրայելը խաբտվեց, որ այդ քրդերը ոչ մի բան չեն անում, իսկ Ադրբեջանը փաստացի մերժում է ակտիվ մտնել, որտեղ ինքը հասկանում է, որ մտնելու հիմք չկա այնտեղ, ինքը չունի աջակցություն Իրանում, հա։ Թեև մինչև այդ Ադրբեջանում ֆորումներ էին կազմակերպ, աշխարհի բոլոր հրեաներին հավաքում էին, բան էին անում, հրեական ինչ-որ մեծ ֆորումներ էին անում, այնտեղ անընդհատ իրանց պրոպագանդա, որ նայես պրո իսրայելական պրոպագանդա է։ Այսինքն ստեղծել էին, բայց հենց որ իրավիճակը եղավ, նույնիսկ ինչ կատարվեց, կատարվեց Նախճեւանի վրա հարձակում, մեկը եկեղ բանը, մեկը աերոպորտի վրա, մյուսը դպրոցի վրա, եւ բարեբախտաբար դպրոցում երեխա չկար, որ զոհվեր։ Ու նաև Ադրբեջանի վրա ճնշում գործադրելու շրջանակներում են այդ կար ակնկալիք, որ այդ դպրոցին եթե հանկարծ երեխաներ զոհվեին, կլիներ կազուս բելի եւ Ալիևին կստիպեն, որ պատրաստ։ Դա սադրանք էր, պարոն Ես միանշանակ եմ, միանշանակ եմ համարում սադրանք էր։ Ու կատարվեց հետեւյալը, փաստացի կազուս բելին որ չեղավ, հիմա Ալիևին ասում են, բայց մենք այսքան ցեզ աջակցել ենք, Ղարաբաղ ենք տվել քեզ, բան ենք արել, կրիպ ենք տվել, հիմա դու ոչինչ չես տալիս, նա սկսեց իմիտացիա անել, սկսեց հոխորտալ Իրանի դեմ եւ այլն եւ այլն։ Այդ հոխորտալուց հետո բանը Քսիրը մի հատ հայտարարություն արեց, որ եթե դու շարունակես հոխորտաս, միանգամից դեմ բանը դեմ դունչիդ կստանաս, միանգամից ինքը ցավակցեց արդեն երեխաներից կապված։ Բանը սահմանը փակել էր, միանգամից սահմանը բացեց, ցավակցությունից հետո մի հատ հիմա էլ արդեն պաշտոնապես հումանիտար օգնություն է տալիս։ Այսինքն սա ինչ է ցույց տալիս։ Սա ցույց է տալիս, որ փաստացի միջազգային հարաբերությունների մեջ էլ ավանտյուրիստները երբեմն կարողանում հասնել իրենց նպատակ։ Տեսեք, Նեթանյահուի վրա երեք հատ քրեական գործ կա։ Այդ մարդը ասում է, եթե խաղաղ պայման լինի, կարող է դատեն։ Նույնիսկ կաշվի փրկության իր կաշվի փրկության մասն է մտածում։ Տեսեք, ինքը իր կաշվի, Զելենսկին իր կաշվի, Նիկոլ Փաշինյանը իր կաշվի, ամեն մեկ իր կաշվի։ Բայց չէ դաժանաբար, Պողոսյան, իրանք իրենց կաշվի մասին մտածում են, հազարները զոհվում են։ Խեղճ հրեա ժողովուրդը Իսրայելի ողբերգական վիճակի մեջ է։ Ինքը պատանդի կարգավիճակի մեջ է։ Թել Ավիվ, Երուսաղեմ, հիմա տեսեք, այստեղ մի հատ տարբերություն կա։ Միանշանակ, տեսեք, իրանք փաստորեն Նեթանյահուն իր ժողովրդին ծանր վիճակի մեջ է գցել փաստացի։ Ոչ միայն իր ժողովուրդին։ Հիմա տեսեք, Իրանը շատ ծանր վիճակի մեջ հայտնվեց, չէ՞։ Հիմա տեսեք, Տրամպը տենց պրոբլեմ չուներ, Տրամպը կարար չմտներ այդ ամեն։ Տրամպին փաստորեն ներքաշեցին, խաբեցին, գցեցին, հիմա ինքը հայտնվել է կոպիտ ասած Նեթանյահուի կարգավիճակի մեջ, այսինքն ինքը փաստացի իր երկրին ներքաշել է մի պրոցեսի մեջ, որից չի կարողանում դուրս գալ։ Հիմա ինքը որ չի կարողանում, ինչ անում, ինքը բան փորձում է միջնորդական առաքելությունով ինչ որ գտնի, որպեսզի իրանցիները այդ Բայց այն Իրանն էլ Պուտինին է զանգում, ասում է, պարոն Պուտին, ասում է, եկեք դուք ինչ որ միջնորդի դեր կատարեք, ինչ որ ձեռքը ոտը անգել, որովհետև տեսեք, ընդամենը 5-6 օրվա ընթացքում 11 միլիարդ դոլար փող են ծախսել։ Իրանք ասում են, որ եթե 100 օր տևի, 250-ից 300 միլիարդ դոլար փող է ծախսվելու, իրանց բյուջեն ընդհանուր 1 տրիլիոնի կարգի է, բայց իրանց պաշտպանության բյուջեն, բայց իրանց պարտքերը որ վերցնում են, իսկ իրանց բյուջեի 25%-ը պարտքերի հաշվին է, այսինքն իրանց երկիրը կպայթի այդ բաները։ Լավ, այդ դեպքում հանգուցալուծումը ո՞ր ա որն է։ Անկեղծ ասեմ, հանգուցալուծումը փակուղի ձախողվել է պլանը։ Ինչ արեց Իրանը։ Իրանը ինքը փաստորեն շատ հետաքրքիր քայլի դիմեց, որը փոխելու է ամբողջ համաշխարհային ճարտարապետությունը, անվտանգային։ Ինքը հաշվի առնելով այն նախկին փորձեն 12 օրվա պատերազմի, որ հունիսին եղավ անցյալ տարի, ինքը սկսեց թիրախավորել ոչ միայն ամերիկյան օբյեկտներին, այլ ծոցի այն երկրներին, որտեղ կան ամերիկյան ռազմակայաններ։ Ընդ որում ինքը թիրախավորում էր նաև քաղաքացիական եւ ռազմավարական օբյեկտները, որի արդյունքում շատ հետաքրքիր բան կատարվեց, որը մինչև հիմա ոչ մեկ չէր նկատել։ Ուրեմն Դուբայը համարվում էր իբր անվտանգ երկիր, տեսեք, այո, միայն Դուբայ չէ, Բահրեյնը, Քաթարը, Քաթարի բանը հսկայական Քաթարի մարդկանց կենսամակարդակը այսօրվա դրությամբ եվրոպականից բարձր է։ Եվրոպականից ոչ բարձր, 2-3 անգամ է բարձր։ Հայաստանից 10 անգամից ավել է։ Մեր մոտ իրանց մոտ 100 հազարի է, մեր մոտ 9000 է։ Տարբերությունն եմ ասում, հա։ Ինչ եմ ուզում ասեմ, Բահրեյնը, Քաթարը, բացի Օմանից, հա, բանը, Սաուդյան Արաբիան, Էմիրատները, բան բոլորը, սենց մի հատ խաղի կանոն էին դրսևորում։ Մենք ծախքում բարգավաճում ենք, մեր անվտանգությունը outsource-ի ենք տալիս Միացյալ Նահանգներին, այսինքն մենք մեր անվտանգությունը հանձնում ենք, արենդայով հանձնում ենք Միացյալ Նահանգներին։ Միացյալ Նահանգները անվտանգային հովանոցը ապահովում մեր համար, մենք իր համար վճարում ենք դրա համար։ Մենք վճարում ենք մեր անվտանգության համար, մենք ոչ թե բանակ ենք ստեղծում, այլ բանակի համար վճարում ենք ամերիկացիներին, ամերիկացիները ապահովում են այդ հովանոցը։ Հիմա ինչ է կատարվել։ Կատարվել է հետևյալը։ Պարզվել է, որ այս իրանցիները ռմբակոծում են, ինչ են ռմբակոծում, որ ցույց տան, որ այդ հովանոցը չկա, ամերիկացիները դες խաբել են։ Ստեղ էլ ամերիկացիներն են խաբել արաբներին։ Հիմա արաբները ասում են ոնց, բա մենք այսքան տասնյակ միլիարդավոր փող ենք տվել Ամերիկա ձեզ, ու դուք փաստացի դուք անվտանգ մենակ ձեր ռազմականների անվտանգությունն եք Այսինքն այդ երկրների օդը բաց է։ Օդը բաց է։ Պարզվել է, որ իրանք չունեն, ամերիկացիները չեն ապահովում։ Պարզվել է, որ իրանք թղթով ունեին, բայց բովանդակությամբ չկար այդպիսի հովանոց։ Այսինքն ՀՕՊ-ը աշխատում է միայն ամերիկյան Միայն ամերիկյան ռազմականները, միայն եւ միայն։ Այսինքն փաստացի այդ երկրները շոկի մեջ են, որի արդյունքում այդտեղից ամբողջ բիզնեսները փախնում են հիմա։ Էմիրատները, որ 21-րդ դարի Շվեյցարիա են դարձել, փլվել է այդ գաղափարը։ Բանը արաբական այդ բաները միլիարդատերներն ու շեյխերը հիմա շոկի մեջ հայտարարում են, լավ, մենք ինչ ենք անելու, ոնց հրապարակային դժգոհում են։ Հրապարակային, ավելին, Իրանը ասում է այն երկրները տարածաշրջանի, որտեղ մտնում է նաև Հայաստանն, Ադրբեջանը, ովքեր կունենան, ովքեր փորձ կանեն ամերիկյան հովանոց սարքեն անվտանգային, ոչ միայն դա չի աշխատի, այդ դառնալու է մեր համար թիրախ։ Հասկանում եք ինչ է նշանակում։ Այդտեղ մի ֆրանսիական ֆիլմ կա, հիշում եք, Խոցում հովանոցով։ Հիմա իրանք այդ օպերացիան Հիմա տեսեք, այնտեղ մի հատ հայտնի ռուսական ասացվածք կա, ասում է, мы хотели попасть в Эмиратах в налоговое убежище, а попали в бомбоубежище։ Այսինքն դա տարածված հիմա ամբողջ Այստեղ կներես, Արեգնաշա, մի հատ հարց տամ, էլի։ Ներկայացրեցիք, շատ հետաքրքիր վերլուծություն է, բայց հիմա հարց կառաջանա մեր հեռուստադիտողների մոտ։ Աշխարհի թիվ 1 գերտերությունը չենք վիճարկում, չէ, որ այդպիսին է ռազմական, ֆինանսական եւ մենատեխնոլոգիական առումով։ Իսրայելը ամենառազմատենչ, ռազմականացված աշխարհի ամենաուժեղ հետախուզություն ունեցող բանակով եւ այլն երկու պետություն միավորվում են ու ձեր ներկայացվածով դիմում են համաշխարհային ավանտյուրայի, որը հիմա ավարտվում է, առնվազն արաբական թերակղզում Միացյալ Նահանգների դերակատարության էական նվազման, փլուզման, այդպես ասած, էական նվազման, որը հանգեցնելու է ամբողջ աշխարհում Միացյալ Նահանգների հեգեմոնիայի տապալմանը։ Նաև Ասեմ ձեզ, ամերիկացիները Տրամպին խաշելու են այս տարվա կոնգրեսի ընտրությունների ժամանակ։ Ես ուղղակի անկեղծ եմ։ Բայց եթե հիմա ինչ-որ հրաշքով ինքը չփրկվի, հիմա ինքը ձեռով տանգած Չինաստանը հասկանալի փորձում է ինչ-որ ընդհանուր հայտարարել։ Ուզում եմ հասկանալ, դա չափազանցված չի մի քիչ։ Այդ որովհետև ասենք աշխարհի թիվ 1 ռուսներին ոնց էին ծաղրում, չէ՞։ Ասում էին աշխարհի երկրորդ բանակը, տեսեք, չի կարողանում, ասենք, այս երկրի մի ծայրից մտնի, մյուս ծայրից դուրս գա մի քանի ժամվա ընթացքում։ Այնտեղ էլ ասեն, դες գտեք մի բան ասեմ անկեղծ, այդ ուռճացված պատկերացումները տարածված են։ Ընդհանրապես մեր ռուսական բանակը, բան ռուսական բանակը տեսեք, այսքան տարիներ պայքարում է, չի կարողանում այական, այսինքն դա էլ էր ուռճացված։ Դա էլ է ուռճացված, ամերիկացիների դերն էլ է ուռճացված։ Էդի աշխարհում ժողովուրդը սիրում է միֆերով ապրել։ Ժողովուրդները ընդհանրապես աշխարհի բոլոր ժողովուրդները սիրում են միֆերով ապրել։ Այդ միֆերը իրականության հետ որևէ կապ չունեն։ Հիմա ամերիկացիները, այսինքն մենք միֆերի փլուզման հետ կա, բայց ռուսների ու ամերիկացիների մեջ մի հատ տարբերություն կա։ Եթե ամերիկացիների զինվորների բանը քթից արուն թափեց, իրանք կկանգնացնեն պատերազմը։ Իրանք պատրաստ չեն մեծ զոհաբերություն։ Այսինքն մի երեք ինքնաթիռ դիակ որ գնաց Միացյալ Նահանգներ։ Բոլոր փորձագետների գնահատականներով հիմա ռուս-ուկրաինական պատերազմում զոհվածների, վիրավորների եւ անհայտ կորածների թիվը հասնում է մոտավորապես 2.5 միլիոն մարդու։ Միացյալ Նահանգների պարագայում դա հնարավոր չի, որ Միացյալ Նահանգները այս պատերազմի մեջ շարունակեր։ Իրանք 7 արդեն հաշվում են 8 հատ զինվոր ա մեռել, 10 հատ զինվոր ա, իրանք իրանց համար դա շոկ ա։ Դուք չեք պատկերացնում։ Այսինքն երկու ինքնաթիռ դիակ որ գնա Միացյալ Նահանգներ, կարող է այնտեղ հեղափոխություն տեղի ունենալ։ Ես նորից եմ կրկնում, այնտեղ հիմա արդեն բացահայտվել է, որ 150 բանը վիրավոր կա արդեն ամերիկյան զինվոր, դա շոկ է առաջացրել։ Հիմա չգիտեն ինչ անեն, խոսում են նույնիսկ 700 զինվորի մասին։ Հիմա այս պարագայում հիմա շատ ծանր վիճակ է, որտեղ Իրանն էլ տեսնում է, որ ինքը հաղթում է, ինքը արդեն պայմաններ է Բայց այդ էլ ուռճացված չի, պարոն Բոզյան, որ Իրանը հաղթում է, այսինքն Չէ, տեսեք, Իրանը ռազմական իմաստով բնականաբար չի կարող հավասարվի Միացյալ Նահանգներին։ Որովհետև ասում են երկու տարբեր սերնդի պատերազմներ Պարզ է, միանշանակ հինգերորդ սերունդը երկրորդ սերնդի ասում, որովհետև օբյեկտիվորեն ռմբակոծությունների իմաստով Իրանի օդը պրակտիկորեն բաց է այս պայմանությամբ։ То есть ինքը չունի այն հակահրթիռային համակարգը, որ կարողանա դիմակայել այդ ամեն ինչին։ Բայց տեսեք, Իրանի, երբ որ դու Իրանի նավթարդյունաբերական ոլորտը ռմբակոծում ես, բայց դու ռմբակոծում ես աշխարհի նավթարդյունաբերական, այսինքն դու ռմբակոծում ես, տեսեք հիմա Տրամպը ինչա կատաղած Իսրայելի վրա։ Ասում է, որ դու ռմբակոծում ես Իրանի նավթարդյունաբերական ոլորտը, նա ռմբակոծում է Բահրեյնինը, արդյունքում իմ բենզինը դառնում է 1 գալոնի համար 6-7 դոլար։ Արդեն տարել։ Արդյունքում ես դրանց մինուս եմ ունենում։ Այսինքն իրանք նաև հասկացել են, որ եթե ցամաքային օպերացիա չկա, ուրեմն հաղթանակ չկա։ Իրանք կարան ռազմական իմաստով ծախսեն այդքան, բայց մի հատ բան էլ ասեմ, դուք ասում եք իրանք ուժեղ են, չէ՞, ուժեղ են, բայց ուժեղը, որ դու ռմբակոծում ես, ռմբակոծում պետք է ունենա նպատակ։ Համաձայն եք սրա հետ դուք։ Եթե դուք նպատակով մարդ եք շատ կոտորում, բարոյական վարկանիշը ձեր անկում է ապրում։ Եթե դուք այդ ռմբակոծումով իրանց զորքերը ջարդում եք, պիտի զորքերի հաղթանակով դուք պետք է ցամաքային օպերացիա անեք, որպեսզի կապիտալիզացնեք ձեր հաղթանակը։ Դուք դա չեք անում, դա նշանակում է դուք ուղղակի պրոստը վնաս եք տալիս այդ մարդկանց։ Վնասը ինչքան էլ ծանր լինի, բան լինի, բայց այդ վնասն էլ գին արժի։ Եթե դու հիմա 100 օր շարունակվի, կծախսվի 200 միլիարդ դոլար, իր Միացյալ Նահանգների բյուջեն կպրծնի, 25%-ը Հա, բայց հարկատուները ինչ են ասում, վերջը հաղթանակը ո՞րն են համարելու, ասենք ինչը այդ խնդիրը բոլոր այդ հարցադրումը տալիս են, եւ Տրամպը չի կարող պատասխանի։ Հիմա իրանք ասում են մենք չէ ռեժիմի խնդիր չունենք փոխելու բան։ Մենք հիմա ուզում ենք խաղաղություն, Իրանն է դիմադրում։ Իրանք տենց են հիմա արդեն։ Այսինքն մենք ուզում ենք խաղաղություն հաստ կանգնացնենք պատերազմը, բայց Իրանը դիմադրում է, բայց Իրանն էլ հիմա ինքը տեսնելով որ Տրամպը թույլ վիճակի մեջ է, ինքը ասում է ես կկանգնացնեմ մի պայմանով։ Ա, ծոցի երկրների անվտանգությունը ես եմ ապահովելու, Հորմուզի նեղուցով ես եմ լինելու, նեղուցից անբանով ես եմ որոշելու թե ով կարա, ով չկարա գնա, ու պլյուս ինձ պետք է կոմպենսացիաներ տան եւ միջազգային երաշխիքներ տան, երաշխավորված խաղաղություն եմ ուզում իմ երկրի համար։ Ինքն էլ կոշտ պոզիցիա է, որտեվ ինքը հովանոց ապահովել, դա նշանակում է արաբական շեյխերի վրա, այսպես ասած, կանգնել այսպես գող, հա, ասես ձևը։ Դա էլ դա նշանակում է ամբողջ աշխարհի նավթը ես եմ։ Այո, այսինքն դա էլ այդ հիմա իրանք քանի որ ամերիկացիները ծայրահեղ գնահատական են տալիս, իրանք էլ մի հատ ծայրահեղ գնահատական են տալիս, ենթադրում եմ հույս ունենալով, որ ինչ-որ կոմպրոմիս կարա լինի։ Հիմա այդ կոմպրոմիսը որտեղ կարա լինի, ով կարա անի, ես չեմ կարա ասեմ։ Հիմա իմիջիայլոց այդ արդեն փչացած ապրանքը, այսինքն բրակը, դուրս եկած ապրանքը, այդ անվտանգության հովանոցը նիկոլական իշխանությունը փորձում է վաճառել հայ ժողովրդի վրա, այդ միֆով, հա, որ Ամերիկան անվտանգության հովանոցը կապահովի եւ այլն։ Ավելի վատ բան ասեմ։ Ինձ ներողություն, ինձ հետաքրքիր է, թե ինչ գին են պահանջելու Նիկոլ Փաշինյանից, որովհետեւ մենք խոսում ենք, որ Ալիևից իրենք 44 օրյա պատերազմ աջակցության Արցախը նվիրելու գինն են պահանջելու, դե Նիկոլին էլ օգնել են, որ իշխանությունը պահի։ Հիմա Նիկոլից ինչ գին են պահանջելու եւ Թրիփի ճակատագիրը ինչ է լինելու։ Բարեբախտաբար ասեմ, քանի որ Նիկոլը արդեն, այսպես ասած, օգտագործված ապրանք է, դուրս գրված ապրանք է, իրան արդեն գին պահանջելու ցանկություն չունեն։ Ամերիկացիները նույնիսկ թղթով պաշտոնապես չեն հայտարարում, որ մենք երաշխիք ենք դառնալու։ Բարեբախտաբար տենց բան չկա։ Այսինքն առավել եւս իրանք Նիկոլից էլ ոչ մի բան չեն պահանջում։ Իրանք հիմա պահանջում են Ադրբեջանից, որոնք իրանց համարում են, որ իրանց գցել են։ Որտեւ Նիկոլից ինչ պահան, Նիկոլը ամեն ինչ տվել է իրանց։ Լավ, բայց այս իրանական պատերազմը ոչ մի անդրադարձ, ոչ մի Չէ, իրանական պատերազմը Հայաստանի հայ ժողովրդի վրա հետեւյալ ազդեցությունը թողեց։ Մարդիկ հասկացան, որ եթե դու հանկարծ ամերիկացիները փորձես անվտանգային բան դառնաս, դու կդառնաս թիրախ Իրանի համար։ Դա կլինի ամենամեծ պատերազմը Հայաստանի համար կործանարար հետո դա արդեն բոլորը հասկացան։ Այսինքն ամերիկացիների հետ պետք է համագործակցել բացառապես խաղաղ ծրագրերի շրջան, բացառապես։ Եւ էդի Նիկոլ Փաշինյանը այլևս չի կարող անի, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ինքը օգտագործված ապրանք է արդեն ամերիկացիների համար, դա արդեն նույնպես բոլորը հասկացել են, ինքը արդեն սպառել է իրան։ Ինքը ինչ ասես տվել է, ինքը Զանգեզուրը տվել է, ինքը էլ ինչ տալու բան չունի, то есть Հայաստանը չունի ավել բան տա, որ դրանից ինքը շատ բան ուզեն։ Ադրբեջանից են իրանք շատ բան ուզում, որովհետեւ Ադրբեջանը շատ բան ստացել է, ոչ մի բան չի տվել իրանց։ Էս է խնդիրը։ Իսկ Թրամփի ճակատագիրը ինչ պիտի լինի։ Տեսեք, Թրամփի ճակատագիրը հունիսի 7-ից հետո, որ այս խուլիգանները բռնդենք, մենք երաշխավորված այդ Թրամփի ծրագիրը պետքա փոխլրացնենք կոմունիկացիաների բացման ծրագրով, այսինքն դա Ադրբեջանի կոմունիկացիաների բացման ծրագիր է, որտեղ պետքա երաշխիք լինի Միացյալ Նահանգների կողմից։ Մենք դրա դիմաց պահանջել ենք, որպեսզի Ադրբեջանը իր տարածքները բացի դեպի Իրան, դեպի Ռուսաստան համարժեք ծրագրով եւ նույնպես երաշխավորված բան լինի, որպեսզի Հայաստանի բիզնեսմենն էլ կարողանա երաշխավորված իր ապրանքները տեղափոխի Նախիջևանի երկաթգծով դեպի Իրան, ինչպես որ ինքը երաշխավորված տեղափոխել է իր ապրանքները Զանգեզուրի միջանցքով դեպի Նախիջևան։ Այսինքն սա շատ պարզ բան է եւ բոլորի համար պարզ է, որ նոր իշխանությունը որ գա, այդ նոր իշխանությունը շատ ավելի երաշխավորված այդ համակարգը կսարքի եւ իսկապես կոմունիկացիոն համակարգը կբացվի, իսկ այս իշխանության պարագան որպես արդեն ժամկետանց ապրանք այս իշխանությունը արդեն բոլորի համար է սպառված, եթե մարդիկ տեսնում են, որ դա սպառված է նաեւ աշխարհի համար, մնացել են մենակ այդ ծափահարող եվրոպացիները, որոնք բոլորն հասկացան, որ քաղաքական իմպոտենտների մի հատ ակումբ է իրանից ներկայացնում, որը ոչ միտեղ չի կարող օգտագործել իրան, ոչ Ուկրաինայում, ոչ Իրանում, ոչ բան, պրոստը իրանք ուղղակի թղթերի ռեզոլյուցիաներ են ընդունում թղթի շերեփով։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Իմիջիայլոց Թրամփի հետ կապված այն ինչ որ նկարագրեցիք, ես արդեն կասկածում եմ, որ Թրամփը կառուցելու ժամանակը կա, ինչ որ մեկը ուզենա այնտեղ Թրամփ կառուցի, էլի, եթե այն սցենարով ընթանալու գործողությունները Մերձավոր Արևելքում, Արաբական թերակղզում, ինչ ներկայացրեցիք։ Հիշեցնենք, որ մենք զրուցում էինք քաղաքագետ, Մայր Հայաստան կուսակցության վարչության անդամ Երվանդ Բոզոյանի հետ։ Մեզ դիտողներին էլ չմոռանանք ասենք, որ բաժանորդագրվեն մեր Facebook-յան էջին, YouTube-յան ալիքին, հավանեն, լայքեն, սրտիկեն, կոմենտեն, մեկնաբանություններ գրեն։ Եվ նաև ձեր կարծիքը գրեք այս կամ այն թեմայի հետ կապված, նաև կարող են առաջարկել, թե ինչ թեմային անդրադառնանք։ Ում կուզենային, օրինակ, ում կուզենային հյուր։ Որ հյուրընկալ էինք մեր տաղավարում։ Այո, կլսենք այդ կարծիքները, բայց կկանչենք այն մարդկանց, ում ուզում են։ Չէ, իհարկե կատակ էր, բայց ամեն դեպքում այսքան է երևի։ Միացեք մեզ, միացեք, որ փոխենք։